Երիտասարդ կանանց գլխավոր պարտականությունը ո՞րն է՝ իրենց ամուսինների հետ հաշտ ու համերաշխ ապրել։ Երբ որ երիտասարդ զույգերը ամուսնանում են, գալիս են նոր տուն ապրելու, խնդիրներ է, չէ՞, առաջանում, որտեւ ինչքան երբ որ նշանված են կամ ընկերություն են անում, երկու կողմն էլ փորձում են իրենց բացթողումները թաքցնել, չէ՞, իրենց թերությունները չերևա։ Աղջիկները գեղեցիկ հագնվում են, զարդարվում են, շատ կոկիկը իրենց պահվածքը, շարժուձևը խոսել։ Նույնը տղամարդիկ միշտ այսպես սափրված, սանրված, օծանելիքով, հենց գալիս են մի հարկի տակ ապրելու, մոռանում են այդ ամեն ինչի մասին ու երկուսի կողմի բացթողումները դուրս է, ջրերես է դուրս գալիս ու վեճերը սկսվում են։ Եվ այդտեղ է սկսվում փորձություն, այս սերը կդիմանա այս փորձությանը, թե չի դիմանա։ Հիմա տարեց կանայք, ասում է, թող երիտասարդ կանանց, աղջիկներին խոսեն, սովորեցնեն, որ ինչպես իրենք իրենց ամուսիններին սիրեն, այսինքն իրենք այդ նույն խնդիրը ժամանակին ունեցել են, հիմա իրենց աղջկան, իրենց հարսին ոնց պիտի սովորեցնեն, որ այս խնդիրները չունենան։ Եվ գլխավոր պարտականությունն է, որպեսզի օգնեն իրենց ամուսիններին, իրենց ամուսինների հետ կարողանան հաշտության մեջ ապրել։